Բնականաբար փորձելու ենք իրականացնել մեր համաձայնագրով ստորագրված փաստաթղթից բխող բոլոր դրույթները։ Առաջի քայլերն արդեն սկսել ենք անել։ Շնորհակալ եմ։ Այնուամենայնիվ ձեզ համար սպասելի էր Աբրահամյանի հրաժարականը։ Մեկ օր առաջ ասում եք, այդ հարցերին մենք պատասխանել ենք։ Հա, բայց կա նոր իրավիճակ, անհրաժեշտ են նոր մոտեցումներ եւ ակնկալել եմ սպասել իրավ։ Պարոն Վարդանյան խոսում է, որ Արծիկ Մինասյանի նշանակելու են սոցապ նախարար, նման տեղեկություններ ունեք։ Ձեր նախարարների մասին տեղեկություն եք երեք։ Մի լսեք այնինչ դուք ասում եք, խոսում են, շատ բան կխոսեն։ Սպասեք կառավարության ձևավորման եւ ամեն ինչ դեպքում պարզ կլինի։ Ասեկոսների մի տրվեք, ասեկոսները մի տարածեք։ Ձեր գործը օբյեկտիվ ինֆորմացիա տրամադրել։ Պարոն Վարդանյան, ակնհայտ է, որ Սերժ Սարգսյանը միանձնա է որոշի ներկայացնում բազմաթիվ հարցերում հասարակությունը, լրագրողները, սակարանտես են եղել։ Չկա մտավախություն, որ օրերից մի օր կորոշի, որ դաշնակցության այդ ստորագրված հուշագիրը ինչի կդարձնի եւ չկա նման մտավախություն հանգիստ։ Իսկ հնարավոր նոր նախարարների պորտֆոլիոներ պահանջեք։ Ինչպես նոր նախարարներ կառավարությունը ունի իր ձևավորման մեխանիզմները, սպասեք, համբերեք մի քանի օր եւս եւ դուք ակնհայտ կլինեք նոր կառավարության ձևավորմանը։ Մնացած հարցերը այսպես ոչ ոքի վրա չեն քննարկվում։ Ձեզ տեսնում եք օրվա։ Ոչ, չեմ տեսնում։